ਦੱਸਦੇ ਕਿ ਕੋਈ ਅਰਥਾਂ ਵਸਦਾ ਕੋਸ ਇਹ ਭਾਨ ਨ ਮਾਪਤੂ ਇਕੋ ਸਰਦਾਰ ਵਰਖਾ ਵਿਚਾਰ ਨ ਮਿਆ ਸਿਰ ਤੀਕ ਸੇਵਾਨ ਨ ਕੋਲੀ ਉਚਾ ਤੁਰੇ ਨ ਇਹ ਦੀਆ ਬੰਦਾਂ ਨ ਕੋ ਆਲਮੇ ਇਹ ਬਸ ਕਰੇ ਸੇਂ ਗੋਰਿਆ ਮਿਲ ਖਾਨੀ ਇਸਰਾ ਤੁ ਕਿਆ ਇਹ ਵੀ ਲੁਤਾਨੀ ਸੇਸ ਹਮ ਦੀ ਮਾਨਿਆ ਲਈ ਮਾਨੇ ਜ਼ੋਰ ਸਿਰੇ ਦੇ ਖਰਾਤੇ ਤਾਂ ਜੇ ਜ਼ਮੀਨਾਂ ਗੋਤੀ ਜ਼ੋਰ Yeah.
Amen.
պատճառի բուրդ։ Գիտա սորացական սիրոքի օդիսան ցերցարի փոստ հասիսայոս։ Ենոց եւ մոլոց այդ հիտ եւ անհիտ։ Եվս առավել չաճե սոքի սարայի փոստ նեկակացան հավատացնող երկրաստանի։ Եվ Հիսուս եւ Հիացան։ Եվս առավել չաճե մոլոքն ու ջեփսյաններ Գրիգորիան Սամվել Անոն Ծարեն, Սայադիան Ռոզա, Խարազան Խարազյան, Էդուարդ Խաչատրյան Խաչատուր, Բեկլարյան Հարա, Բաբաջանյան Մեղուշյան, Հարգարյան Ուսանար Սենյորի Մենկոյան, Արեգ Ուսինյան, Արեգյուն Խաչատրյան, Իգրանի Կոյարյան, Մարդու Կոյարյան, Ուրին Ասատրյան, Կիմ Ասատրյան, Եվ Սարավիճյա, Ամերեն Ինչպես մոսաբեն հանգամանսի դասյան արդյունքյան քո արաշանի օմանյան քարոզյան երկուքյան եւ դասավորել բարձրացում ծուրտս քաշեքով հան դասում դիդես դեր եւ արդի դանդեր դատավոր կենդանյան դերդարոս եւ կես որ այս հարկի շանություն եւ պատը այն շուկերի իշտի հարկյան սորդենից Շաբաթ օրը ներքին չեն գալի ծուրտ մեջ